Ձեզ է ներկայացվում երկրորդ ընթերցումը Հայաստանի Հանրապետության օրենքում օտարերկրացիների մասին լրացում կատարելու նախագիծը, երկրորդ ընթերցումը ընդունելու առաջարկը հետևյալի մասին. Օտարերկրացիների մասին 2006 թվականի դեկտեմբերի 25-ի ՀՕ 47-ն օրենքի 23-րդ հոդվածը լրացնել հետևյալ բովանդակությամբ ԺԷ կետով. Օտարերկրացի այն մարզիկները, որոնք ունեն պրոֆեսիոնալ կարգավիճակ եւ միաժամանակ կնքում են մարզական գործունեության մասին պայմանագիր, այդ թվում նաեւ աշխատանքային պայմանագիր գործատուի հետ, սրանով հնարավորություն կտրվի ֆուտբոլային կոնկրետ մի օրինակ բերեմ, քանի որ այդ օրինակից է սկսվել այս օրենսդրական նախաձեռնությունը, ֆուտբոլային ակումբներին այն ժամանակահատվածում, երբ որ նախատեսված է տրանսֆերային պատոհանը, պայմանագրեր կնքել եւ լեգիոներներ հավաքագրել հայկական ֆուտբոլում խաղալու համար։ Քննարկման ընթացքում մեր գործընկերների հետ մենք եկանք այն եզրակացությանը, որ օրենքը վերաբերվի ոչ միայն ֆուտբոլին, այլ նաեւ մնացած մարզաձևին։ Մեր գործընկերների բոլոր առաջարկները ընդունված են, հանձնաժողովը տվել է միաձայն դրական եզրակացություն։ Խնդրում եմ երկրորդ ընթերցումը նույնպես հաստատել օրենագիծը։